Աֆլատոն սոցիալ-ֆինանսական խմբակների գոյությունը թույլ է տալիս դպրոցը հասակ երեխաներին ֆինանսական գիտելիքներ ստանալ, ճիշտ օգտագործել միջոցները և խնայել, որպեսզի արդյունքում կարողանան սեփական նախաձեռնությունները կյանքի կոչելով լուծում տալ իրենց իսկ նախընտրած խնդրին։ Անցած կիսամյակի ընթացքում և այս կիսամյակի ընթացքում մի շարք դասընթացների միջոցով երեխաները բացահայտել են սոցիալական ֆինանսական հմտություններ, այնուհետև իրագործել են ֆինանսական ծրագիր։ Երեխաներն իրենց նախաձեռնությամբ կազմակերպել էին տիկնիկային ներկայացում, որից որոշակի հասույթ են ստացել։ Դպրոցում կատարած փոքրիկ հարցումը հուշել է, երեխաներն ուզում են գյուղում խաղահրապարակ ունենալ, որպեսզի սահելու և ճոճվելու համար Գյումրի չհասնեն, սակայն գումարը քիչ է եղել, աշակերտները դիմել են նաև համայնքի ղեկավարին, նա էլ լրացրել է պահանջվող գումարը և արդյունքում Գուսանագյուղի դպրոցի բակում հանդիսավորությամբ բացվեց խաղահրապարակը։ Թեմաներ ուսումնասիրելուց հետո հասավ այն պահը, երբ մենք գումար աշխատեցինք, դա նույնպես երեխաների ձեռքբերումներից մեկն էր այս ծրագրի շրջանակներում։ Իրոք երեխաներին ամեն ինչ դուր եկավ, քանի որ կյանքում նրանք առաջին անգամ իրենց գումարով ինչ-որ բան ունեցան։ Մենք բոլորով դպրոցում շրջեցինք և հարցրեցինք երեխաներին, սկզբում ուզում ենք տոնածառ գնել, երեխաներից մեծ մասը համաձայնվեց, որ խաղահրապարակ ստեղծենք։ Ճոճանակը տեղադրվել է 3:06-ին, բոլոր խմբակի մասնակիցների շնորհիվ, մինչև 8:00-ը երեխաները խաղացել են ճոճանակի մոտ, ու ճոճանակը ստեղծվել է մեր բոլորիս մեծ ջանքերի շնորհիվ, ասեմ, որ շատ դժվար էր համախմբել երեխաներին միավորելը։ Երեխաների համար խաղահրապարակ ունենալը երազանք էր։ Փաստորեն մենք խաղահրապարակի մի մասնիկը ճոճանակը ունեցանք, կմտածենք, եթե լինի Աֆլատունը հաջորդ տարի, կմտածենք արդեն սղարանի մասին։ Սա մեծ նշանակություն ունի նախ դպրոցի և համայնքի համար, որովհետև առաջին հերթին երեխաների կողմից պատասխանատվության աստիճանը բարձրանում իրենց համայնքի նկատմամբ, իրենք սկսում են գիտակցել, որ իրենք կարող են որոշակի փոփոխություն բերել իրենց համայնքում։ Դպրոցի 13-ից 17 տարեկան աշակերտներն արդեն կարող են ինքնուրույն ծրագրեր կազմել և իրենց համայնքի համար օգտակար նախաձեռնություններ իրականացնել։ Ստացած ֆինանսական գիտելիքները կօգտագործեն առօրյա կյանքում ևս։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։